Սիրելի հետևորդներ, այսօր մենք պատրաստում ենք կարմիր բազուկի տերևը։ Օգտագործում ենք բազուկի տերևը, սոխ, սխտոր, համեմունքներ, նանա, հալիվի բիբար եւ աղ։ Եվ օգտագործում ենք կես բաժակ բլղուր, կես բաժակ մանի եւ ալյուր։ Հիմա շահախելու ժամանակ կստացվի խմորը, այդ ժամանակ եւ համեմունքներ։ Այդ ժամանակ մենք կզգանք մեզ ինչ չափով է պետք ջուր ավելացնել։ Եվ անելու ենք փոքրիկ գնդիկներ, դուք կտեսնեք, կլինի շատ համեղ եւ շատ անուշ ճաշ։ Բազուկի ծայրերը մաքրենք եւ լվանանք։ Որտեղ որ պոչերը հաստ է, կտրատում ենք եւ լցնում ենք, որ առանձին եփենք, հետո ավելացնենք։ Կարող ենք ձեռով անենք, կարող ենք դանակով անենք, միևնույն է, նույնն է։ Հիմա մենք առանձին կխաշենք մի քիչ բազուկի կոթերը, նոր հետո վրանք ավելացնենք թփերը։ Կարող սառը ջուր լցնեք, կարող գոլ ջուր լցնեք, բայց սառը գոլը կարելի է, երբան պետք չի։ Մինչև բազուկի կոթերը եփվի, որպեսզի եռայի վաղը գցենք, հետո կգցենք թփերը։ Մենք այդ ժամանակ պատրաստում ենք խմորը։ Մի կես բաժակ բլղուր։ Եթե անգամ շատ էլ լինի, կարելի է անել գլունել, դնել սառնարանը ու հետո օգտագործել մի ուրիշ ճաշի ժամանակ։ Կես բաժակ մանի, մի թեյ կտալ հալիվի բիբար, մի քիչ էլ աղ, մի թեյ կտալից պակաս, ավելացնեմ ջուրը, ջուրը քաշի, նոր մենք խմորը ալյուրը կավելացնենք, կանենք խմոր։ Թող մնա մի 5-10 րոպե։ Լցնենք։ Կքաշի։ Տեսնենք ինչ վիճակում է մեր բլղուրի մասան, մի քանի րոպե թող մնա։ Քանի որ մենք գիտենք, որ բլղուրը եփած է, ուղղակի ջուր ավելացնում ենք, ինքը ուռճում է ու արդեն պատրաստ է օգտագործել։ Մանին էլ նմանատիպ մի բան է։ Եվ հետո պետք է որ ինքը գնդիկները լինեն այնքան հաճելի կրթկրթացող։ Կարևորը դա է։ Ուրեմն բլղուրի եւ մանի մասայի վրա ոնց ավելացրեցինք աղ, հալիվի բիբար կարմիր եւ ջուր։ Հիմա արդեն մեր մասան փափկել է, դաժե նորմալ ուտվում է։ Ավելացնում ենք մի քիչ ալյուր, որպեսզի լինի խմոր։
ալյուրը լցնում ենք տախտակի վրա և խմորը լցնում ենք վրան և պետք է աշխատենք։ Ինչի վրա որ պետք է լցնենք մեր գնդիկները, մի քիչ ալյուր ենք ցանում։ Այս խմորը շատ եղավ, սա կարելի է մեկ առանձին հետո կանենք ու օգտագործենք։ Այս ձևով նաև սարքում ենք մատով քյուֆտա, որը նույնպես շատ համեղ ճաշ է ստացվում, նորից բակի ժամանակ կարանք օգտագործենք, ուտենք, շատ համով է լինում։ Սիսերից մի փոքր ավել մեծությունը։ Կարակ 2 հատով, 3 հատով էլ պտտել։ Այս մեր սարքածը մեծ մասշտաբով չի, կարելի է վրաց թակ-թակ անել։ Որ մեր ճաշը մեծ մասշտաբով չենք սարքում, մեր ընտանիքը փոքր է, մեկ-մեկ մենք կարող ենք անել։ Կեսն կանենք, այդ կեսը կպահենք մյուս անգամ, կարանք հենց տենք, փաթաթենք տոպրակով և դնենք սառնարան։ Կարանք և անենք մի անգամից փոքրիկ քյուֆտեքը, նորից դնենք սառնարանը, մյուս ճաշին օգտագործել, որտեղ ունենք լիքը ճաշեր, որ ձեր խմոր ենք սարքում։ Մեր գլուլները պատրաստ է, մենք նորից, քանի որ ալյուր էինք լցրել, այս պետք է, որ ինքը անպայման մի հատ էլ ալյուր ուտվի։ Մեր այսօրվա ճաշին սա բավական է։ Սա մենք կարանք հետո անենք մատով քյուֆտա ճաշ, մատուցենք ձեզ։ Իսկ հիմա դնենք տոպրակի մեջ, փակենք սաղ ու դնենք սառնարանը։ Մեր բազուկի ճավը եռում է, մի քիչ էլ պիտի եկի, որպեսզի նոր լցնեմ թփերը։ Մի քթալ աղեմ ավելացնում, դու եպի։ Նայենք մեր բազուկի ճավերը ինչ շատ լավն է։ Մի երկու եթե կգա
տերևներով և վերջ կքանենք։ Երկու րոպե փակենք, փափկի նոր շուռ տանք։ Մեր բազուկը կարելի է համարել պատրաստված։ Մի քանի րոպե դուռը շատ լավ վիճակում է, շատ գեղեցիկ։ Թողնենք 5 րոպե դուռի։ Բազուկը պատրաստ է։ Հիմա կանցնենք մեր մյուս աշխատանքին։ Հիմա մենք սոխարակ պիտի անենք, հետո բազուկի մեջը կտապակենք, վրան սխտոր կավելացնենք։ Սոխը կտրատում ենք լուսնաձև։ Մեկ սոխը բավական է մեր ունեցած մասային։ Եվ սոխը տապակենք։ Գույնը փոխվի, փափկի, ուրեմն բավական է։ Շատ լավ է։ Հիմա մենք ավելացնում ենք սխտոր։ Ավելացնենք մի քիչ ալեվի կար։ Խազում ենք։ Եվ ավելացնում ենք սոս։ Տապակելու ժամանակ ձեթը շատ պիտի չանենք, որտեղ հետո նորից նրան ձեթով մեր գնդիկները կստանանք քիստաները։ Շատ լավն է, նորից էսքին։ Մեր արդեն տապակած բազուկի ջաղը մտցնում ենք ափսեի մեջ, պատրաստում ենք արդեն սեղանին մատուցելուն։ Մնաց վերջի պրոցեսը։ Թողնում ենք կրակին, ձեթ ենք ավելացնում, շատ չէ, այսքանը բավական է։ Մտցնում ենք մեր սարկած բիֆտեկը։ Համարակ արկամա շատ քիչ մնաց չկրում, դեր ինքը ինքան համեղա, անգամ հենց մենակ այս ձև ուտելը հաճույք է պատճառում։ Ձեր հետևորդներ,
Հիմա սրան մենք ավելացնում ենք մեր կթավ նանա։ Եվ կապում ենք։ Անջատում ենք և ավելացնում ենք մեր բազուկի ճակի վրա և նանան ձեթը լրիվ ենք վրա։ Սիրելի հետևորդներ, դուք չեք կարող երևակայել, թե ինչ անուշ է բուրում և ինչ համեղ է։ Ցանկանում եմ, որ բոլորը պատրաստեք, դժվար չի։